Հատրոբ որգանձացիամ ծանետան մոծրովան պրոյկ դավասուպտած սակարտոլոս էրցլիանի մուշավիս անգարիշից առատգինա, խորնիցի բազը դամցրես ազոգադոյպս պրոյկտիս պարգլեպշի գանխործել է բուլի սամուշավի գացնես, անգարիշից Մաոտ ձիմեր շտավեստել է բավի մաքս, պրոբլեմա իկնեղա մաշի, դրոդիսատ չվեն վկմնիտ թվիտոն ամստիքի ուր նագավս ալելեպս, դա մեր այս պրոբլեմի չվեն աթասգզիս գիվրունդեպա չվեն, դա գիվրունդեպա չվեն